Զառապատերազմից մնացած ռադարը սառցապատ Գրենլանդիայի այս հատվածի միակ կողմնորոշիչ կետն է։ Նույնիսկ հմուտոթաչու մայոր Դիա Հեմիի համար ձյան վրա վայրեջք կատարելը նոր փորձություն է։ Ես վայրեջք եմ կատարել ժայռոտ, ալյումինապատ ավազածածկ վայրերում, սակայն սա միանգամայն նոր զգացողություն է։ Հեմը ազգային գվարդիայի ռազմաօդային ուժերի 109-րդ ստորաբաժանման օդաչուներից է։ Նրանց առաքելությունը մարդկանց և անհրաժեշտ միջոցներ հասցնել աշխարհի ամենահեռավոր և անհյուրընկալ հետազոտական կայաններ, ինչպես Բևեռային շրջանից 600 կիլոմետր դեպի հյուսիս և ծովի մակարդակից 3200 մետր բարձրության վրա գտնվող Սամիտ կայանն է։ Գիտնականները ապրում և աշխատում են այստեղ ողջ տարին, ուսումնասիրելով սառույցը, մթնոլորտը, աստղերը։ Ինչ է հնարավոր չէ լինի առանց ազգային գվարդիայի օդուժի օգնության, նշում է Մարիսա Գուարկը։ Այստեղ գրեթե ամեն ինչ բերվել է ազգային գվարդիայի օդուժի կողմից, կարելի է ասել, կայանը գործում է նրանց շնորհիվ։ Կայանի անխափան աշխատանքը ապահովելու համար հարկ է լինում տարեկան մի քանի անգամ հասնել այս դժվարամատչելի վայրը։ Մեր օդաչուները ձյան շերտի վրա թռիչքային հմտությունները հիմնականում այստեղ են փորձարկում։ Ջեքերդի խոսքերով այս վայրը ժամանակին Սառը պատերազմի ճակատագիծ է եղել։ Այստեղ այլ առաքելություն ենք իրականացրել, կապված վաղ նախազգուշացման ռադարների հետ։ Արկտիկայի հյուսիսային ափի երկայնքով ձգվող ռադարային կայանների ցանցը կառուցվել է 50-ականներին Սառը պատերազմի թե շրջանում։ What was once the impassable Arctic now provides the quickest routes for attack. Գրենլանդիայի սառցաշերտի վրա ռադիոտեղորոշիչ կայաններ կառուցելու համար անհրաժեշտ են եղել օդանավեր, որոնք կարող էին տոննաներով պողպատ և հանդերձանք տեղափոխել հեռավոր սառցավայրեր։ Կառույցները այժմ ամայացած են։ Վերջին անձնակազմը լքել է այս վայրը 1988 թվականին։ Մինչդեռ օդանավերի առաքելությունները շարունակվում են։ 109-րդ ավիաստորաբաժանումը այսօր հնարավորություն է տալիս գիտնականներին ուսումնասիրություններ կատարել երկրագնդի ծայր բևեռներում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։